Դատական պրոցեսով էլի մենք պիտի տուժենք։ Էնոնք ով են, վերխուշկեկը նստած են, մեկը Սերժի բարեկամն է, մեկը վարչապետի բարեկամն է։ Ասում են, մեզի մի դիմեք, երբ որ եղավ կուտանք, այսպես եղավ, ինչքան սեպտեմբերից էլ նույն պատմությունն է։ Սրանք բոլորը մենք ենք գերեզկացրել, այս շենքերը։ Ոչ մի կոպեկ, ոչ մի բան։ Աշխատել ենք, փողերը չեն տալիս, սա օրը խաբում են, ասում են 26-ին արեք, 25-ին արեք, 24-ին արեք, հեչ մեկը չեն գալիս։ 8 միլիոն գումար ենք սպասում կոնկրետ մեր շենքին, որպեսզի բաժնենք մոտավոր 40 քանի հոգի մարդ են աշխատել, բրիգադներով, բաներով։ Զանգի ենք սպասում, որ ասեն, եկեք վաղը կամ մյուս օր ձեր փողը ստացեք։ Երկու տարի մյուս օր արի կուտանք։ Չեն սե չենք տա։ Աշխատել ես քու փողդ կուտան, ինչ չեն տա, բայց ուրդից կուտան փողդ։